Մարզային իրադարձությունների ամփոփման ֆորտունայի եթերը շարունակում է մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը, ես Գոհար Մովսիսյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում բանակ հասարակություն կապի ամրապնդման միջոցառումների ծրագրի շրջանակում տեղի է ունեցել հանդիպում մարզպետարանի և TV3 բանակային կորպուսի ներկայացուցիչների միջև, Անահիտ Կարապետյանն է մարամասնում։ Բանակ հասարակություն կապի ամրապնդման միջոցառումների ծրագրի շրջանակներում քննարկում էր Լոռու մարզպետարանի և TV3 բանակային կորպուսի պատասխանատուների մասնակցությամբ։ Հանդիպումը վարում էր մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանը, ով չափազանց կարևորեց երկրի պաշտպանության համար ազգ բանակ հայեցակարգն ու դրա շրջանակներում անցկացվող ծրագրերը, իսկ հանդիպումն ավելի շատ իրազեկման նպատակ ուներ։ Ես ընդունում եմ բոլորը լինեք շատ ակտիվ։ Երրորդ բանակային կորպուսի հրամանատարի տեղակալ Հայկ Պետրոսյանը ծանոթացրեց նոր նախաձեռնությանը զինված ուժերի քաղաքականության դաշտում, վերջինս նաև իր յախտիկի խոսքն ուղեց մարզային իշխանությանը, իդեմս մարզի ղեկավարի մշտապես նախաձեռնությունների աջակցելու և սատար լինելու համար։ Որվել է պայմանագրային ստորաբաժանումներ։ Եվ այդ պայմանագրային ստորաբաժանումները համաձայն զինվորական ծառայություն ասելու մասին օրենքի պետք է համալրվի 20-40 տարեկան լարացած արական սեռի ներկայացուցիչներ։ Մենք պիտի հասկանանք, ինչու ենք մենք զրուն դրան։ Մենք պիտի կարողանանք ընկալենք առայն, որ մենք այսօր պետության անվտանգության խնդիր ենք լուծում, առաջի իսկ պայմանը դա կամավորության սկզբունքով ինքը ցանկություն է հայտնում Հայաստանի Հանրապետության քաղաքացին և անցնում է զինվորական պայմանագրային ծառայության։ Մենք Վանաձորում տեղակայված Զորամասում նույնպես կազմավորվել է պայմանագրային գումարտակ, որը իրականացնում է պետական սահմանի պահպանություն և ունենք խնդիր, մենք իրազեկ ենք մեր հասարակությանը, ամբողջ մարզի հասարակությանը, իդեպես արական սեռի ներկայացուցիչների, որ զինվորական ծառայությունը այսօր իսկ գրավիչ է, իսկ սոցիալական երաշխիքներով։ Հրամանատարի տեղակալը խոսեց նաև սոցիալական բաղադրիչի մասին, նշելով, որ նվազագույնը 3 տարի ժամկետով պայմանագիր է կնքվում Հայաստանի Հանրապետության 20-40 տարեկան արական սեռի քաղաքացու հետ, 3 տարի հետո զին ծառայողի ցանկության դեպքում կրկնակի կնքվում է պայմանագիրը։ Սերժանտական դասընթացները չավարտան, ջոկերի հրամանատարները ստանում են առանց մարտական հերթապահության 116,000 դրամ, մարտական հերթապահության ընդգրկումով ստանում են 169,000 դրամ։ Սերժանտական դասընթացներն ավարտած դասագիր հրամանատարի տեղակալները առանց մարտական հերթապահության իրականացման ստանում են 169,300 դրամ, մարտական հերթապահության ընդգրկումով ստանում են 202,300 դրամ։ Այս ծառայողները, որոնք ունենան բարձրագույն կրթություն, քաղաքացիական բարձրագույն կրթություն և իրենք իսկ որակներով և լավագույն արդյունքներ ցուցաբերելով, մենք կարողանում ենք ընտրել նշված զինծառայողներ, ինչպես նաև նրանց կառավարման ձիրքը, հրամանատարական ձիրքը, հաշվի առնելով նշված զինծառայողներ ընտրում և ուղարկում ենք սերժանտական դասընթացների կամ սպայական դասընթացների։ Դուք ինքներ արդեն ունկնդրեցիք, որ պայմանագրային սերժանտների ինստիտուտի կայացման հետ զուգահեռ պաշտպանության նախարարությունը ամեն ինչ անում է, որ նրանք առանձնահատուկ տարբերվեն շարքային պայմանագրային զինծառայողներից միայն դրամական բավարարում։ Իսկ ինչ վերաբերում է սոցիալական երաշխիքներ, շարքային մինչև ամենաբարձրագույն զինվորական կոչը ունեցող զինծառայողը օգտվում է նույն իրավունքներից, նույն սոցիալական պաշտպանվածության։ Հանդիպման իրենց օրինակով կիսվեցին նաև պայմանագրային զինծառայողները, նշելով իրենց վերաբերմունքը նաև այն, թե ինչ է փոխվել վերջիններիս կյանքում ծառայության անցնելուց հետո։ Ստաբիլ զինվորական աշխատավարձով ու ոչ մի տարբերություն չի տարի, նույն ամենամիջ ներժանգելին հայտարարվում է աշխատավարձը, բայց հետո ցանկացած հավանականությունը այլ ներդրել է, որ ինքը է երկրորդ։ Էկրանին էլ ցուցադրվեցին այն պայմաններն ու միջավայրը, որը տրվում է զինծառայողին։ Երրորդ բանակային կորպուսի հրամանատարի տեղակալը պատասխանեց նաև ներկաների հարցերին, եւս մեկ անգամ հանրությանը կոչ անելով իրենց համար սոցիալական կարևոր խնդիր լուծելուն զուգահեռ լինել նաև հայրենիքի պաշտպանության մասնակիցը։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Վանաձորի Մոսկովյան փողոցի թիվ 52 շենքին կից նրբանցքի բնակիչները բարձրաձայնել են լայնորեն կիրառվող, բայց անմխիթար վիճակում գտնվող փողոցի բարեկարգման մասին։ Ինչ պատասխան են ստացել բնակիչները իշխանություններից, պարզել է Հերմինե Ավրյանը։
Վանաձոր քաղաքի Մոսկովյան 52 շենքից նրբանցքն է հարագից շենքերն ու շուկայի մի մասը միմյանց կապող հանգույցներից մեկը։ Ութաև փողոցը հարթ չէ, երթևեկն այստեղ չի դադարում մինչև ուշ գիշեր։ Բնակիչները սակայն դժգոհում են ոչ այնքան աղմուկից, որքան փոշուց ու քանդված ճանապարհի անհարմարություններից։ Մեր երեխաները դուրս են գալի, օրը մեկը ծունգը ճղված, ոտքը ճղված, գլուխը ճղված ներս մտնում, պլյուս դրան այս շուկայի ամբողջ տաքսիները գնում են այս փողոցով, թե այս փողոցը միշտ ասֆալտա պատած լինի, գոնե մեր տները փոշի չի լինի, խայտառակություն ա, պատուհանները փակում ենք այս ամառվա տոթին, շոգին, տապին, որպիսի մեր տունը փոշի չլցվի, չի ցավ, այս ասֆալտա պատած չի դրանից ցավ, մեքենաները լրիվ ջարդվում են այստեղ, քանդվում են, յուրաքանչյուր հարց, քաղաքի յուրաքանչյուր հարց առաջնահերթ ա, և սայլ առաջնահերթ, որ մարդ անգնելու մեռնի, որ նոր լինի առաջնահերթ։ 9 հարկ ունեցող այս շենքի տարածքը գոգավոր է, հատկապես անձրևային եղանակին ու ձմռանամիսներին վիճակը ահավոր է դառնում, ասում են բնակիչները։ Տոն լինի թե սքո արարողություն, շենքի բակում կանգնել հնարավոր չի լինում։ Մեկ ցեխաջուր է, մեկ սահադաշտ, շենքի նկուղն էլ միշտ թաց է։ Ենտեղ է ջրերը գալիս են, ստեղ ստեղ գոլակ արի, արի, մտնում է պատվալները, ջուրը քանի է, եթի միան սելիան բերելա, մաքրել տվել, կանը բանիս, պատվալի ջուրը քաշելա, ես տեղ երեխ եք դուս են գալի, կին դուս է գալի, գնդում են գոլ մաշտնում, ես բանք է լինա, ենտեղ է, բակն ասվալտացա, են շենքերի ջրերը սա գալի սակնում, ստի գոլ կանում, նոր գնում նեշև։ Երեք են թատին բրնացա, ուզմ աշճանին բրսանա գորը։ Չեն կարողանում անգան մարդիկ, բախենում ես, ծմերը հատկապես։ Ծմերը ստեղ ստեղ միահավորությունը։ Մի հատ երեք է չէ խաղանում։ Անգան կոտրվեց, ով ապրել, մի վանդանոցնեն կոտրվասկը։ Քանի դեռ եղանակային պայմանները թույլ են տալիս, բնակիչները փորձում են խնդրին լուծում գտնել։ Մոսկովյանի բնակիչները վերջին անգամ քաղաքապետարան գրավոր դիմել են 2014-ին։ Դիմումին ի պատասխան գրել են, որ նրբանցքի անմխիթար վիճակը իրենց կողմից ուսումնասիրվել է, իսկ բարեկարգման հարցը մտցվել 2015 թվականի փողոցների վերանորոգման ցանկի մեջ։ Գումարի սղության պատճառով մինչ օրս այդպես էլ նորոգում չի արվել։ Համատիրության ուժերով քերված ասֆալտ են լցրել, դա էլ չի օգնել։ Որոշել են հերթական անգամ բարձրաձայնել իրենց խնդրի մասին։ Բելարուսն եկավ, կովշով դզեց, գնաց, լանայիք սան, սա ինչ ա, գիղատ հել է քաղաքա, սա ինչ ա, ժողորդը, 20 հոգի դիմում ագրել, դիմումով ներկացել են քաղաքապետը։ Դոկումենտացիան սաղ իրանց մոտը։ Հա, եկել են, երկու հոգի ստուգել են, են հին բանի, Մելիքյանի, մեկ էլ Պարավյանի տեսուչներն եկել են նայել, թե անպայման սա պետք ա ռեմոնտարվի, ուր ա ռեմոնտը։ Կյանքը զարգանում է, իսկ Վանաձորի իրենց փողոցը դեռ Ղարաքիլիսայի շեներն է հիշեցնում, ասում են բնակիչները, քայքայված ու քարքարոտ փողոցի նորոգման համար գումարի տեղն էլ գիտեն, խնդրի լուծման եղանակն էլ, միայն թե իրենց լսող չկա։ Այսքան մեքենաների հարկային է, թող քաղաքն ասֆալտապատեն, միակ բառս, այսքան գումարը գնում է հարկային, մեքենաների հարկային, տարին ես 50-100 հազար դրամ վճարում եմ, ուր ա գնում այդ գումարը, կարող եք ինձ ասել, ասֆալտապատման համար պետք են, թող անեն, դուք պատկերացեք քանի մեքենա քաղաքում շրջում եւ այդքան հարկային ամուսում, որ այդ հարկայինի գումարը միայն ասֆալտապատեն, քաղաքի կրիչներն էլ կասֆալտապատվի եւ կբավականացնի այդ գումարը։ Մեր խնդրանքը, մենք չենք բողոք, բողոքում ենք նրա համար, որ մեր շենքի այս տարածքը ասֆալտապատվի։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Ինչ խնդիրների են բախվում հաշմանդամություն ունեցող անձին կլորում արձում, նրանց քանի տոկոսին է հաջողվում լուծել զբաղվածության խնդիրը։ Այս և այլ հարցերի պատասխանները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Գաղտնիք չէ, որ Հայաստանում մեծ է գործազուրկների թիվը։ Հանրապետությունում գործազուրկների մոտ 3% հաշմանդամություն ունեցող անձինք են։ Ըստ օրենքի 2015 թվականի հունվարի 1-ից պետական կազմակերպությունների համար, իսկ 2016 թվականի հունվարի 1-ից ոչ պետական կազմակերպությունների համար 100 և ավելի աշխատակից ունեցող կազմակերպությունները իրենց հաստիկների 1%-ը պետք է հատկացնեն հաշմանդամություն ունեցող անձանց։ Հայաստանի կառավարությունը հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական պաշտպանության ուղված քաղաքականության շրջանակներում կիրառեց հատուկ ծրագիր, որի
որի նպատակն էր հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի տեղավորման աջակցություն տրամադրել անմիջապես գործատուներից։ Սակայն կառավարությունը որոշեց կասեցնել քվոտայի պահանջը մինչև 2018 թվականի հուլիսի 1-ը։ Կառավարության որոշման հիմնավորման մեջ նշվում է քվոտավորման ենթակա կազմակերպությունների կողմից քվոտայի պահանջի կատարման գործընթացների ուսումնասիրությունները վկայում են, որ այս փուլում դեռևս առկա են որոշ օբյեկտիվ խոչընդոտներ։ Մինչ քվոտայի պահանջի վերագործարկումը հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության խնդիրը շարունակում է մնալ արդիական։ Լոռու մարզում հաշվառված է հաշմանդամություն ունեցող 21,890 մարդ։ Պետական աջակցությամբ իրականացվող ծրագրերի շրջանակներում 2016 թվականի ընթացքում ժամանակավոր կամ հիմնական աշխատանքով է ապահովվել 103 հաշմանդամություն ունեցող անձ։ Սակայն դա չնչին տոկոսն է կազմում այս խնդիրը վերացնելու ուղղությամբ։ Պետությունը խրախուսում է այն գործատուներին, ովքեր աշխատանքով են ապահովում հաշմանդամություն ունեցող անձանց։ Սակայն ոչ բոլոր գործատուներն են այդ քայլին դիմում, հիմնականում նրանք խուսափում են աշխատանքի վերցնել այն մարդկանց, ովքեր ունեն սահմանափակ հնարավորություններ։ Եթե գործատուն աշխատանքի հետ է առնում, աշխատաշուկայում անմարդ հաշմանդամ քաղաքացի և աշխատանքի տեղավորման համար անհրաժեշտ է որևէ հարմարություն, աշխատատերի հարմարություն, այսինքն կան հանգամանքներ, որոնք տվյալ հաշմանդամի խանգարում են լիարժեք աշխատելու համար, ապա այդ անհարմարությունները հարմարեցնելու նպատակով ըստ կարգը կարող է կարգով նախատեսված կարող է տրամադրվել մինչև 500,000 դրամ գործատուին նախահաշվի ներկայացնելու դեպքում եւ աշխատատեղի հարմարեցվի տվյալ հաշմանդամին համապատասխան կամ պայմաններին համապատասխան։ Հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, հասարակական կազմակերպության նախագահ Անուշ Ասլանյանը շատ անգամ է հանդիպել նման դեպքերի, երբ գործատուն ներժում է քաղաքացուն հաշմանդամություն ունենալու պատճառով։ ՀԿ-ն ստեղծվել է 3 տարի առաջ եւ իր առջև նպատակ է դրել բարձրացնել հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները եւ փորձել լուծել դրանք։ Այդ ուղղությամբ տարվող աշխատանքներից մեկն է լայնը, որ 3 տարվա ընթացքում այստեղ մասնագիտական ունակություններով է ուսուցանվել ավելի քան 2 տասնյակ հաշմանդամություն ունեցող անձ, որոնցից 5-ն արդեն ունեն իրենց աշխատանքը։ Ես կասեի առաջինը, որ մասնագիտական կարողությունները թույլ են զարգացած, գործատուների մոտ վստահությունը թույլ է, պետական ծրագրեր գոյություն ունեն, բայց պետական ծրագրերը իրենց թերություններն ունեն, ինչի հետևանքով շատ գործատուներ խուսափում են ընդունել աշխատանքի հաշմանդամություն ունեցող անձանց։ Երևի թե այդ գլխավոր գործատուների թերահավատությունը, մասնագիտական ոչ լիարժեք կարողություններ ունենալը, ցանկությունը բայց կա։ Մարդուն օգնում է իրեն կարևոր զգալ, այսինքն իր աշխատանքը, իր ներկայությունը, իր առկայությունը ինչ-որ մեկը կարևորում է։ Ինքը կարողանում է իրեն ապացուցել, որ ինքը ինչ-որ ծառայություն կամ արտադրանք ի վիճակի է տալ եւ ինչու՞ չէ նաեւ որոշ մարդկանց զարմացնել։ Համակարգչային դիզայն, կարուձև, հաշվապահություն եւ այլ մասնագիտություններ ավելի արդիական են այն մարդկանց համար, ովքեր ունեն հնաշարժողական խնդիրներ, չնայած դրան նրանք կարող են լինել լավ մասնագետներ։ Իսկ ահա մինչև ԽՍՀՄ-ի փլուզումը Վանաձորում գործում էր Հայաստանի քույրերի միավորումը, որտեղ աշխատում էին տեսողության խնդիրներ ունեցող ավելի քան 250 մարդ։ Ներկայումս գործարանը չի աշխատում։ Աշխատել են մոտավորապես 250-ից 300 մարդ։ Իսկ հիմա չի աշխատում։ Պատճառը փլուզումն եղավ, պատճառը, որ երկաշարժ ծեսկում համարյա չենք աշխատել, մի 2 տարվա չափ աշխատել ենք ու այդ էլ արդեն ոնց որ ապրանքը գնում էր դուրս Մոսկվա, նրանք էլ հրաժարվեցին, որ էլ չենք վերցնում, ուրիշ մարդկանց են վերցնում, ասենք չինական արտադրանք էին վերնում ու շատ էժան։ Միավորմանը հարակից շենքերում բնակվող տեսողական խնդիրներ ունեցող քաղաքացիները գործարանի փլուզումից հետո չեն աշխատում, սակայն հույս ունեն գործարանի վերագործարկման համար նախնական անհրաժեշտը 300,000 դրամ, որի արդյունքում մոտ 2 տասնյակ տեսողական խնդիրներ ունեցող մարդիկ կունենան հիմնական աշխատանք։ Հիմա նախդի, որ հիմնականում արտադրանքը կարող ենք միայն աշխատացնենք շպիլկի տեղամասը, այդ էլ իրացման հետակապված և ֆինանսից, հիմնականում ֆինանս չկա, որ ֆինանսավորող չունենք, որ ասենք փայտ առնենք, բրուժին առնենք։
Հոգալսեփական սոցիալական կարիքները եւ կախում չունենալ մյուսներից, այս հարցում աշխատանքի արկայությունը շատ մեծ դեր ունի ոչ միայն հաշմանդամություն ունեցող անձանց, այլ առհասարակ բոլորի համար։ Չնայած նրան, որ աշխատանք գտնելու համար ստեղծված են ոչ հավասար պայմաններ եւ հնարավորություններ, հաշմանդամություն ունեցող անձինք չեն հուսալակվում եւ փորձում են առաջ շարժվել անկախ ամեն ինչից։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի տանիքը վերանորոգվում է։ Նախաձեռնությունը կյանքի է կոչվել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ։ Իմ գործընկեր Սարգիս Գոքորյանի ռեպորտաժը։ Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնը, որը գործում է Լոռու մարզ կենտրոնում, հանդիսանում է մարզի եւ Վանաձորի գլխավոր այցեքարտերից մեկը։ Աբելյանական թատրոնի բեմը կենթանություն է տվել մի քանի տասնյակ լավագույն գրողների բազմաթիվ պիեսների, ներկայացումներ, որոնք մինչ օրս մնում են չգերազանցված, եւ դերասանական կազմ, որը բաղկացած է վաստակավոր ժողովրդական սիրված արտիստներից։ Շուրջ 1 դար ապրած թատրոնը մինչ օրս էլ չի կորցրել իր ուրույն դիմագիծն ու հանրապետությունում լավագույններից մեկը լինել բարձր կոչումը։ Թատրոնի շենքային պայմանները, սակայն, նույնքան ամուր չգտնվեցին։ Կառույցի գերխնդիրը տանիքի հիմնանորոգումն է, որից բխում է շենքի ամրությունն ու գույքի ապահովությունը։ Հատկապես դերասանական հանդերձարանների հատվածը սարսափելի վիճակ էր, ընդհուպ մինչև չէր կաթում տանիքը, ուղղակի հոսում էր ջուրը, այսինք պատից ներս ջուր էր հոսում։ Սա ազգային խնդիր է, սա միայն քաղաքի խնդիրը չի, սա միայն թատրոնի եւ նախարարության խնդիրը չի, սա ազգային խնդիր է, որովհետեւ այս տարածաշրջանում այս թատրոնը միակ պետական թատրոնն է, եւ թույլ տվեք համարցակ լինեմ, հանրապետության լավագույն թատրոններից մեկն է։ Թատրոնում ժպիտով են հիշում ամենածանր օրերը, երբ ներկայացման ժամանակ հորդարատ անձրև է սկսվել ու այն հասել նաև մինչև բեմ։ Համուտ դերասանները տեղում փոխել են սցենարը, խաղացել նաև բնության խաղը։ Հորդարատ անձրևների ժամանակ, այսինքն խոչընդոտ է հանդիսացել անձրևը, թեպետ դերասանները միշտ պատրաստ են իմպրովիզանելու եւ ներկայացման ժամանակ իմպրովիզ են արել, խաղացրել են այդ անձրևը։ Հիմա մի քանի ամիս ետ գնանք, մշակույթի գործիչների հետ հանդիպում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, բացառելով որևէ խոստում, նշում, որ այս հարկի տակ է երկու պատճառով՝ անձնվեր աշխատանքի համար շնորհակալություն ասելու եւ խնդիրների մասին լսելու համար։ Ձեր մասնագիտության տեր մարդիկ և եկեղեցին պահպանեցին մեր ինքնությունը որպես ժողովուրդ և հասրեցին մինչև այսօր։ Շնորհակալություն եմ այդվում արվեստի մշակույթի ոլորտի ներկայացուցիչներից և անցյալի և այսօրվա, որովհետև դուք եք եղել շարժիչուժը և կրողը, և այն, ինչ փոխանցվել մեզ այսօր, թեկուզ մեծ կորուստներով գոնե որոշ բաներ պահպանված ծերունների մենք կարող ենք ժառանգել։ Դրա համար շնորհակալություն։ Ավելի ուշ խնդիրները սևով սպիտակի վրա հստակ նկարագրված Աբելյանական թատրոնից ներկայացնում են պատգամավոր Կարեն Կարապետյանին։ Հիմա արդեն տանիքի հիմնանորոգման աշխատանքները սկսված են։ Այս հատվածները բացել են ամբողջությամբ եւ սիլիկոնապատել են, հետո կարեր են կոչվում սրանք ու փակել են դրանք, որից հետո արվում է գրունտ, որից հետո արդեն պիտի նաեւ ներկվի, հա, ամբողջ տարածքը եւ այդ ժոլոբ հասկացողությունը, չգիտեմ հայերեն տարբերակը ինչպես է, դա ամբողջությամբ փոխվել է։ Այսինքն տանիքի վերանորոգման աշխատանքները, կարելի ասել, հասնում են տրամաբանական ավարտին շուտով, եւ ապացուցվում է ամեն օր, որ կան նման լավ մարդիկ, հանձինս Կարեն Կարապետյանի, որ լսելով խնդիրը խոստում չտվեց, ասեց եւ արեց։ Դա շատ կարեւոր բան է, խոստանալ բոլորն էլ կարող են, ավելի լավ է չխոստանալ, չէ՞, միանգամից մերժել, իսկ եթե խոստանում են, ապա պետք է կատարել։ Պարոն Կարապետյանը չխոստացավ, նա տեղում միանգամից այս հարցին լուծում տվեց, եւ մեր հանդիպումից թերևս 4 կամ 5 օր հետո արդեն ընթացք տրվեց եւ սկսեցին արդեն մասնագետներ գալ, նայել եւ այլն եւ այլն, եւ արդեն 1 ամիս է հաստորեն արդյունքում ստացվեց այս ամենը, ինչ տեսնում եք։ Թատրոնի աշխատակիցները խոստովանում են, տանիքի նորոգումը դարձել էր օրակարգային խնդիր, հասկանալի պատճառով Վանաձորում տեղումներն անպակաս են, որքան էլ փորձում էին չկենտրոնանալ խնդրի վրա, միևնույնն է, երբ տանիքից կաթում, ավելի ճիշտ ջուր է հոսում, դժվար է ստեղծագործել։ Հիմա այդ ապրումներին փոխարինել է ոգևորությունը։
Նանձրևը գալիս էր բեմում խաղալուս կատում էր, հիմա շատ լավ է, շատ ուրախ ենք շնորհակալություն ուշադրության համար։ Կատեց հատկապես Վանաձորի Աբելյանի անվան թատրոնի այս վիճակը և ձեռք մեկնեց օգնելու համար, 5 եկեղեցումներում էլ կարելի է մեծ պատարակ անել, բայց նոր եկեղեցին ավելի մեծ պատարակի կարիք ունի, նոր պատարակ մատուցելու։ Իհարկե հանցատեսը իրեն լավ կզգա նոր շենքում, այսինքն վերակառուցած, վերաձևավորված շենքում, ավելի դերասաներն իրենց ավելի լավ կզգան իրենց գրիմանոցներում, թե բեմում, թե դալիճում։ Կարապետյան ջան, շատ շնորհակալություն, որովհետև այսօր մշակույթի տիկունքին շատ քիչ մարդիկ են կանգնած, եւ աստվածա այս բարեփոխումները, որ ինքը նախաձեռնել է, նայեք Տաշիրից մինչև Վանաձոր, Տաշիրից Ալավերդի, թե ինչեր են կատարում այդ եղբայրները, մանկապարտեզներ, դպրոցներ, ես չգիտեմ, մշակույթի տներ, կներեք, բայց ընտրվում են, հետո ասում են, դե ընտրվեցին, բանելի եւ այլեւալ։ Չէ, ինքը հետևողական է, այն ջիգար բարլաունա, չէ, ջիգարով։ Առաջիկա օրերին կավարտվեն Աբելյանի անվան դրամատիկականի տանիքի հիմնանորոգման աշխատանքները, երկրորդ կարևոր խնդիրը շենքային պայմանների բարելավումն է, որը ևս ուշադրության կենտրոնում է, սակայն առանց տանիքի նորոգման այդ աշխատանքների իրականացումը ինքնանպատակ կլիներ։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։ Թողարկման վերջում մշակութային մեկ լուր։ Քանդակագործ Սուսան Նահոհանյանի աշխատանքների թիվը հատել է 300-ի սահմանը։ Աշխատանքների մի մասն իրենց ուրույն տեղն են գտել Արվեստագետի արվեստանոցում, մյուս մասը նվիրաբերվել են արվեստը գնահատողներին։ Ընկուզենու այս կոճղը արվեստագետի ձեռքով վերածվում է ժողովրդական պարուհու։ Բնությունից ձիրք ստացած ու փայտին կենդանություն հաղորդողը մեր կողքին ապրող արարող արվեստագետ Սուսան Նահոհանյանն է։ Պարը առհասարակ մեծ տեղ է զբաղեցնում արվեստագետի ստեղծագործությունների մեջ՝ բալետի պարուհիներ, լեռնապարուհի բերդ պար։ Ասում է, երգնու պարը հոգեհարազատ են իրեն, թեև ինքնանձամբ չի պարում, բայց պարելու կարողությամբ իր փայտե քանդակներին է օժտում։ Սուսաննայի մոտ քանդակագործության ճիղն առաջին անգամ ի հայտ է եկել բարձր դասարաններում, ստեղծագործել սկսել է սպունգով, կերտելով հայկական ժողովրդական հայտնի հեքիաթների հայտնի հերոսներին։ Տեսնելով, որ աշխատանքները երկար կյանք չեն ունենում, ապակա արվեստագետը սկսել է աշխատել փայտի հետ, բայց մի քանի աշխատանքներից հետո դա թարել ստեղծագործել։ Ծնողները դեմ էին, ասում էին, քանդակագործությունը կնոջ գործ չէ։ 20 տարվա հաշվապահական գործունեությունից հետո, սակայն, կյանքը կրկին խաչեց Սուսաննայի ու արվեստի ուղին։ Ինքնուս արվեստագետի կայացմանը նպաստել են պրպտումները, անսպառ հետաքրքրասիրությունը։ Ավելի քան լուրջ, ավելի քան ուսումնասիրելով և փայտատեսակները, և խորհուրդները հարցնելով, և փայտից հասկացողներից և հետո արվեստից հասկացողներից խորհուրդներ ամեն անգամ քննադատություն էի սպասում, որ որտեղ է իմ սխալը, որտեղ է, ոչ թե գովեստի խոսքերը ես ակնկալում, այլ որ իմ սխալը ես իմանում, որ հաջորդ աշխատանքս արդեն ուրիշ անսխալ, դե բոլորն է սխալ կլնեն, բայց որ գնալով աճս, ասենք ես տեսնեմ, կամ ասենք ես հասկանամ ինչ եմ ուզում անեմ ու դա փայտով անեմ, արդեն մի տեսակ դարձավ, ոնց որ նկարչությունը փայտով։ Առաջին հայացքից ամենասովորական թվացող այս կոճղի վրա մեծ Թումանյանի 18 ստեղծագործությունների հերոսներն են քանդակված։ Թումանյանական մոտիվներով քանդակները տիկին Սուսաննայի արվեստանոցում ուրույն տեղ ունեն։ Մոտ 300 փայտե քանդակների բովանդակային ընդգրկումը բազմազան է, գյուղական աշխատանքներից սկսած մինչև բարձր արվեստ։ Տիկին Սուսաննան կատակում է կանայք, թռչուններն ու եղնիկները իր մոտ շատ կարճ են մնում, թռչում են, կամ ինքն է նվիրում, կամ աշխատանքները գտնում են իրենց տերերին։ Դա էլ հենց արվեստի ուժն է, ծառայել մարդկանց։ Ամեն ինչ, այսօր և ես իմը չեմ, և
իմ ժամանակը իմը չի, իմ աշխատանքը իմը չի, այսօր ես չեմ կարա չաշխատեմ, երբ որ գիտեմ շրջապատը, երբ որ գիտեմ մարդիկ սպասում են իմ նոր աշխատանքին, այսինքն ես էլ նորից հաշվապահական թվերի հետևից ընկնելու իրավունքը չունեմ, կանեմ, գուցե կանեմ, բայց զուգահեռ կանեմ, այսօր մարդիկ սպասում են իմ նոր աշխատանքին, մարդիկ սպասում են նոր, եւ երբ որ տեսնում են, որ ուրեմն մարդիկ ապրում են դրանում, այսինքն նշանակում է ես կարողանում եմ ապրեսնեմ ինչ որ մեկին։ Յուրաքանչյուր ստեղծագործության ծնունդը յուրովի է, ասում է Տիկին Սուսաննան։ Աշխատանքներ կան, որ հենց փայտն ինքն է թելադրում, ինչ կերտել, բայց որոշ աշխատանքներ էլ ծնվում են մտահոգություններից, ու դրանց գաղափարի շուրջ մտորումներն ավելի երկար են տևում, քան բուն քանդակի կերտման գործընթացը։ Արվեստագետը երկար ուսումնասիրություններից հետո վերակենդանացրել է այնպիսի մոռացված դրվագներ, ինչպիսիք շատ հազվադեպ կարելի է հանդիպել միայն գյուղական միջավայրում։ Մի անգամ իմացա, որ ձեթը հանելու, ձիթյանքը սարքելու, շատ հետաքրքրվեցի, գելաստը որոշ հասկացա, գելաստը սարքեցի, իսկ բուրգատունը չէի կարողանում պատկերացնեմ, 8 տարի տարբեր մարդկանց հարցրեցի, մինչև որ կարողացա այս տեսքով վերականգնել, բայց այս վերջերս արդեն մի որոշ ուղումներ մտցվում է այս աշխատանքի մեջ, ես նորը կսարքեմ, որ ավելի պատկերավոր լինի, հարկասը, որ դեռ կան նման մարդիկ, որ ես իրանցից քաղում եմ, ես իրանցից ստանում եմ, սովորում եմ, կսովորեմ, երեխուց է կսովորեմ, ջահելից է կսովորեմ, բայց մեծերից եմ, որ արդեն անցնում է, որ չեմ հասնի էլ, հա կարողա ջահել, երեխ են, կարող են, թորնիկս են, հենց մի հատ ինքը մի բան մտածի, որ ասենք թե ինձ սովորացնի, բայց մեծերից սովորածը ուրիշ է, մեծերից սովորածը պատմություն ա գալիս, ես նրանցից պատմություն եմ սովորում, որ ինչը ոնց ա եղել, նախկինում հացը ոնց են, այն տաշտը ոնց են սարքել, կամ ես սա ինչ ա ծառայել։ Իր բազմաժանր ստեղծագործությունների գաղափարները արվեստագետը գտնում է ժողովրդական ավանդույթների ու ժողովրդի կենցաղի մեջ։ Ասում է, սիրում է անընդհատ սովորել, պատահական չի, որ ընկերական միջավայրում ինքն ամենից կրտսերն է։ Իմ ստեղծագործությունները կամուրջ են անցյալի ու ներկայի միջև, այս կարծիքին է Սուսաննա Օհանյանը, ում արվեստանոցի մի մասը կարծես տոհմիկ թանգարան լինի։ Այստեղ կգտնես մի քանի սերունդներ առաջ օգտագործված կենցաղային իրեր, որոնք խնամքով պահվում են օր-օրի ավելացող քանդակների կողքին։ Այսօր արդեն արվեստագետը մեկ մտահոգություն ունի. նոր սերունդը արվեստի այս ճյուղի նկատմամբ հետաքրքրություն այդքան էլ չի ցուցաբերում։ Արվեստագետի համար առաջնայինը ազատությունն է, չպետք է սահմանափակվի ստեղծագործական երևակայությունը, պակաս կարևոր չէ նաև նվիրումը, անշահախնդիր մոտեցումը, արձանագրում է արվեստը որպես ինքնարտահայտում ու որպես ժամանակի տարեգիր ընկալող Սուսաննա Օհանյանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Լոռու մարզում սպասվող եղանակային կանխատեսումներին ծանոթացեք Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։Եղանակի տեսության աճակիցներն են Պլազմա Էլեկտրոնիկս խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում օգոստոսի 5-ից 9-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Օգոստոսի 5-ից 9-ը կշարունակի պահպանվել բարձր ջերմային ֆոնը։ Երևանում, Արարատյան դաշտում և Սյունիքի հովիտներում ցերեկը կանխատեսվում է մինչև 41 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օդի միջին օրական ջերմաստիճանը նույնպես շարունակում է բարձր մնալ նորմալից 5-ից 6 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում, ըստ քաղաքների, Տաշիրում կդիտվի գիշերը 16, ցերեկը 28 աստիճան տաքություն։ Ալավերդիում կգրանցվի 21-ից մինչև 32 աստիճան տաքություն։ Ալավերդիում, ինչպես և Տաշիրում, սպասվում է առանց տեղումների արևային եղանակ, բայց կեսօրից հետո կդիտվի թեթև անպամատություն, փոքրինչ զվացնելով։
Սպիտակում ջերմաստիճանը կլինի 18-ից մինչև 31 աստիճան տաքություն։ Բարձր ջերմաստիճանի հետ մեկտեղ այստեղ սպասվում են նաև տեղումներ կեսօրին, որոնք երեկոյան արդեն ավարտված կլինեն։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 17, ցերեկը 27 աստիճան տաքություն և առանց տեղումների եղանակ։ Վանաձորում օգոստոսի 5-ին կդիտվի մարզում ամենաբարձր 21-ից մինչև 34 աստիճան տաքություն և թեթև ամպամածություն կեսօրից հետո։ Մայրաքաղաքում կանխատեսվում է նվազագույնը 24, առավելագույնը 38 աստիճան տաքություն և արևային պայծառ եղանակ։ Եղանակն այսօր այսպիսին է, բարի և հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։